Հարգելի հեռուստադիտող, մենք վերադարձանք տաղավար, ինչպես որ նախորդ հարցազրույցին խոստացել էի, մշակութային թեմաները չշրջանցելով, մենք դարձյալ ունենալու ենք շատ հետաքրքիր հարցազրույց, որովհետև այստեղ է տաղավարում արվեստի վաստակավոր գործիչ, պրոֆեսոր, գեղանկարիչ Սամվել Սևադան։ Ողջունում եմ ձեզ, պարոն Սևադան։ Միասին խոսելու ենք ձեր արվեստից, այն անհատական ցուցադրությունից, որը որ շուտով կունենաք, բայց քանի որ հանգստյան օր է, ինձ հետաքրքիր է, թե ինչի մասին են ձեր շաբաթ օրերը եւ առհասարակ դուք հանգստանում եք, թե միևնույն է աշխատանքը չի թողնում։ Ես հանգիստ չունեմ, 24 ժամ աշխատանքի մեջ եմ, հատկապես որ ես ապրում եմ իմ արվեստանոցում, ասենք գիշերվա ժամը 3-ին էլ կարող է վեր կենամ, սկսեմ նկարել կամ գրել կամ ինչ-որ բանով զբաղվել, եթե քունս չի տանում, իսկ հիմնականում քունս շատ չի տանում, որովհետև ժամանակ շատ չկա, ժամանակն էլ շատ արագ սլանում է։ Դե առավոտը շաբաթ առավոտները սովորաբար շատ շուտ եմ, ավելի շուտ եմ վեր կենում, որովհետև ժամը 10-ին իմ աշակերտներս գալիս են, ու սկսում եմ մի հատ լուսավոր օր է սկսվում ինձ համար այդ պայծառ երեխեքի հետ, ասենք որ պարոն Անդրանիկը գալիս է 7 տարեկան ու սկսում է մեծ խոսալով բան մտնում աներ, սկսում է նկարել բան եւ այլն երեխեքը այդպեսի շարժումներ շատ հետաքրքիր անցնում։ Շաբաթ օր առավոտ հիմա այսօր ես կիսատ թողել եկել եմ ձեզ։ Մենք հեսա կավարտենք եւ դուք նորից կգնաք կշարունակեք կարծում եմ։ Իսկ սուրճն ու թեյը պարտադիր են առավոտները սկսելու համար ձեզ մոտ։ Հնարավոր է, շատ չէ։ Կարծում եմ, այո։ Եվ կարծում եմ նաեւ գարնանային այս տրամադրությունն էլ երբ եղանակը տաք է, վստահաբար դա ավելի է ներշնչում, ավելի շատ աշխատել, ավելի մեծ եռանդով աշխատել։ Ես շատ եմ շրջում թափառում Հայաստանում եւ ոչ միայն Հայաստանում իհարկե, բայց մեր երկրում շատ եմ սիրում, այդպեսի անկյուն չկա, որ եղած նկարած չլինեմ եւ մի քանի օրից վաղ չեմ միսօրը ուսանողներիս հետ համալսարանի գնում ենք Գորիս ցուցահանդեսով, ուսանողներիս ցուցահանդեսն է, որին ես էլ եմ մասնակցում։ Այդ դեպքում արդեն գեղարվեստական լուսանկարչության ցուցահանդես է, որտեղ ես այնտեղ դա եմ դասավանդում եւ լավ ուսանողներ ունեմ, որոնց հետ ուրեմն այդպեսի ճանապարհորդություններ են կատարում։ Եվ վայելում եք բնությունը վստահաբար եւ աշխատում եք, նկարում ենք եւ այլն եւ այնտեղ Գորիսում ես շատ եմ եղել, տեղած նկարիչների միության նախագահը իմ ընկերս է, որը նաեւ այդպեսի հյուրանոցատիպ բան ունի, այնտեղ էլ մնալու ենք, հետո մեր ցուցահանդեսը բացելու ենք պատկերասրահում Գորիսի եւ Գորիսը ընդհանրապես շատ օրիգինալ քաղաք է։ Այո։ Դրա համար ես շատ ուզում եի ուսանողներին տանեի այնտեղ։ Այ այսպես է լինում, հարգելի հեռուստադիտող, երբ մեր հյուրերը հաճելին օգտակարի հետ են համատեղում, ես կարծում եմ, որովհետև հանգիստը, աշխատանքը միաժամանակ Գորիսի գեղեցիկ բնությունը վայելել, այսպես գալիս եւ հատվում է մեկ կետում, կարծում եմ։ Եվ շատ հետաքրքիր բան ասացիք, չեմ կարող շրջանցել, որ դուք ձեր արվեստանոցում եք մնում, այ ինչպես է արվեստանոցում ապրելը տարբերվում տան միջավայրում ապրելուց եւ ես կարծում եմ սա նաեւ ներշնչում է ձեզ ել ավելի շատ ստեղծագործել։ Դե տանը երբ որ ապրում է մարդը, հետո ասենք ընտանիքի անդամները առավոտը ինքը պատասխանատվություն շատ բաներից ազատված է իհարկե, ասենք տղամարդը վերակենում ինքը իր տեղաշորը չի հավաքում, էլի ասենք կոպիտ ասած, ինքը հանգիստ է, սուրճն էլ ինքը չի եփում, սուրճը փող կա եւ այլն, այդ շատ հարցեր լուծված են իր համար, ինքը դրանից հետո գնում է գործի, այսինքն գնում է արվեստանոց։ Դուք արդեն միանգամից։ Իսկ ես գործի մեջ եմ եւ այդ ամեն ինչն էլ ես եմ անում միջայլոց իմ համար։ Դա էլ մի հատ աշխատանքը, բայց ես դա շատ թեթև ձեռքով եմ անում, ինձ համար հաճույք է։ Իմ արվեստանոցը չեք մտել դուք, բայց ինքը շատ հետաքրքիր։ Արդեն շատ հետաքրքրեց, ես իսկապես կուզեի տեսնել, այո։ Այսինքն ես միշտ հավաք եմ պահում, սիրում եմ այդպես շրջապատը, շատ ժամանակ չեմ ուզում դուրս գամ այդ վիճակից, որովհետև ինքը թելադրում է շատ մտքեր, հետաքրքիր են ապրումներ, բաներ, որոնք որ ասենք բանաստեղծություն են դառնում, նկար են դառնում եւ այլն։ Ես 4 բանաստեղծությունների գիրք ունեմ։ Այո։ Տպագրված, որոնք հիմա 5-րդն եմ պատրաստում։ Եվ արվեստանոցը ամեն դեպքում իր դերն ունի ոնց հասկանում եմ։ Արվեստանոցի հետ է կապված այդ ամեն ինչը։ Այո, եւ որ ասում եք գիշերը օրինակ արթնանում, չգիտեմ, ստեղծագործում եմ կամ ուշ եմ քնում, շուտ եմ արթնանում, հաստատ այստեղ արվեստանոցի մատը, ինչպես ասում են, խառն է։ Եվ ներշնչում է։ Բանաստեղծություն ունեմ, որը հիմա երգ է դառել եւ շատ հայտնի երգ է դառել, սարսափելի հայտնի։ Հիմա կես միլիոն դիտում կա արդեն մի 2-3 ամսվա ընթացքում։ Եղանակը ես չեմ գրել իհարկե, ես իմ բարերով է գրված, Մարտին Ահարոնյանն է գրել ու երգում։ Եվ այնտեղ այդպես է, գիշերը իմ խենթ ընկերուհին, այսինքն գիշերն իմ խենթ ընկերուհին է։ Եկել է ինձ քնած գտել, խառնել է ներկերես բոլոր
Եվ այլն, այդպես հետաքրքիր բան է երգը, որ արժի որ մի անգամ լսենք։ Հոգեվիճակն է կարծես թե գեղարվեստականորեն արտացոլվել եւ շտապենք խոսել ձեր անհատական ցուցադրության մասին, բնականաբար առաջինը չէ եւ միանշանակ վերջինն էլ չէ, Աբովյան քաղաքում պիտի տեղի ունենա։ Մի փոքր խոսեք ինչպես առաջացավ ձեզ մոտ գաղափարը Աբովյան քաղաքում անհատական ցուցադրությամբ հանդես գալու։ Աբովյան քաղաքում գաղափարը միշտ եղել է, այդպես չի առաջացել պատահաբար, բայց ժամանակին էլի բացել եմ ես, ասեմ Ուրեմն, երբ որ ես ակադեմիան ավարտեցի, դա 74 թիվն էր, ես եկա Աբովյան ու ինձ Աբովյանում սկսեցի սովորական դպրոցում դասատու էի, բայց միշտ մտածում էի, որ նկարչական դպրոց, քանի որ չկա Աբովյանում, բացենք, ու ես գնացի ղեկավարության մոտ, առաջարկեցի եւ ղեկավարը, այսինքն Շշկոմի առաջին քարտուղարը շատ հետաքրքիր մարդ էր, արվեստի մարդ էր, ինքը շատ լավ ընդունեց այդ միտքը, անմիջապես նույն օրը զանգեց մշակույթի նախարարին եւ բանը հարցերը լուծեցին։ Մյուս օրը ես արդեն նկարչական դպրոցի տնօրեն էի, դպրոցը հենց չկար, բայց ինձ տեղ տվեցին, շենք տվեցին, աշխատողներ ընդունեցինք, բան եւ այլն, եւ շատ սիրուն դպրոց ստեղծեցինք, անմիջապես հենց առաջի տարին արդեն 120 աշակերտ ունեինք եւ դրանից հետո դրանից անցել է ուղիղ 50 տարի, 75 թիվն էր դա։ 50 տարի առաջ ես նշանակվեցի դպրոցի տնօրեն եւ 5 տարի աշխատելուց հետո ինձ առաջարկեցին ինձ տարան բանի կուսակցական կենտրոնական կոմիտե, որտեղ ինձ առաջարկեցին լինել հայ եւ ռուս ժողովուրդների բարեկամության թանգարանի տնօրեն։ Այդ թանգարանը էլի նոր պիտի ստեղծվեր։ Էլի նորից ստեղծեցին։ Հետաքրքիր է, կրկնվում է պատմությունը։ Այո, ես իմ ձեռքով ձևավորեցի այդ թանգարանը մի խոսքով, դրանից հետո մշակույթի վարչության պետն էի Աբովյան քաղաքի եւ այլն։ Աբովյանի հետ, այսինքն Աբովյանի հետ 15 տարվա աշխատանքային այդպեսի ջերմ եւ անցյալ ունեմ, որը երբեք չեմ մոռանում, աբովյանցիներն էլ չեն մոռանում, ինչքան ես գիտեմ, որովհետեւ շատ հաճախ էլի գնում եմ, կապը կա Աբովյանի հետ եւ նկարչական դպրոցի էլ 50-ամյակն է այս տարի նշվելու նաեւ։ Ուրեմն այդ ամեն ինչը որ գումարվեց իրար, դրա համար որոշեցի Աբովյանում նորից 50 տարի հետո նորից ցուցահանդես բացել եւ այս անգամ շատ մեծ ցուցահանդես եմ անում գեղանկարչական աշխատանքների միայն եւ ուրեմն շատ սրտատրոփ սպասում եմ որ աբովյանցիները գան, որովհետեւ այն շատ մարդիկ այլևս չկան աբովյանցիներ, բայց երիտասարդությունը կա։ Այո, իրենց սերունդները կան։ Լավ քաղաք է, ընդհանրապես Աբովյանը շշմելու քաղաք է, շատ սիրուն։ Հիմա պետք է ասեմ, որ Աբովյանի ղեկավարությունը քաղաքի շատ լավ են հետևում քաղաքի ամեն ինչին եւ քաղաքը շատ լավ տեսք ունի, զգացում եմ որ տեր կա քաղաքին, էլի։ Դրա համար իմ սիրտն էլ է ուրախ, որովհետեւ իմ սիրտը ցավում է այդ քաղաքի համար, չնայած ես գյումրեցի եմ եւ Գյումրիի համար էլ է սիրտս ցավում։ Իսկ հետաքրքիրն է նա որ ես այս ցուցանդեսից հետո իմ ցուցանդեսը տեղափոխելու եմ Գյումրի, այնտեղ եմ անելու, հետո Վանաձոր, հետո վերջում նոր Երևան, հետո Միացյալ Նահանգներ։ Օ, կշրջեք հետո արդեն Հայաստանի սահմաններից դուրս գալու։ Դերվիշ եմ դառել։ Այո, դա շատ լավ է, որովհետև այնինչ ներկայացվում է Հայաստանում, պետք է նաև օտար երկրներում ապրող հայերին եւս ներկայացվի, նամանավանդ իրենք դրա կարոտն ավելի շատ ունեն, քան ներսի ժողովուրդն ու բնակիչները։ Քանի որ իմ ընտանիքը Միացյալ Նահանգներում է, դրա համար ես ապրել եմ այնտեղ 15 տարի եւ ուղղակի շատ չէի սիրում անկեղծորեն ասած այդ երկիրը, չնայած ճիշտ ասած ես լավ հաջողություններ ունեի այնտեղ եւ նկարչական դպրոց էի ստեղծել, այնտեղ էլ շատ հայտնի էր առաջին հայկական նկարչական դպրոցն էր Լոս Անջելեսում։ Բայց մեկը սիրտս Հայաստանում էր, եւ այդպես առիթ եղավ, որ ուրեմն 96 թվականին ինձ հրավիրեցին Երևանի գլխավոր նկարիչ աշխատելու եւ ես մեծ սիրով եկեք։ Այդպես շատ անհամբեր։ Եվ նամանավանդ որ այսպիսի ակտիվ ստեղծագործական կյանքով եք ապրում, դա միանշանակ խոսում է նրա մասին, որ ձեր սիրտն այստեղ է եւ այստեղ եք դուք կարողանում լիարժեք ստեղծագործել։ Որս եւ դա նայելով ձեր նկարներին, ինչ կարող ենք ձեր մասին իմանալ եւ կան արդյոք բնավորության գծեր, որ արտացոլվում են գեղարվեստականորեն ձեր ստեղծագործություններում։ Իհարկե։ Հենց մենակ այն բանը որ նկարները շատ պայծառ գույներ ունեն, կփաստեմ միանշանակ։ Ես այդպեսի մարդ եմ, շատ ճիշտ է, տարիքս շատ մեծ է արդեն 75-76-ի մեջ եմ,
Բայց ինձ թվում է թե մի 35 տարեկան եմ Վստահաբար, մոտավորապես, դա էլ այդպեսի եմ բան կա, փաստում, զգացողություն կա մեջս եւ իմ ավիոնն էլ հենց այդպեսին է, այսինքն աշխատում եմ շատ, որ չեմ խուսափում աշխատանքից, չեմ հանգստանում, անընդհատ նոր բաներ եմ փորձում անել եւ այլն։ Եվ նամանավանդ Եվ այդպես էլ ապրում վարգույններ։ ենք։ Այո, հիանալի է, եւ նամանավանդ վարգույներն իսկապես դրա մասին եմ փաստում։ Ես կարծում եմ մեր տաղավարի այս գույներն էլ ձեզ կգերեն, երբ դուք վարգույների սիրահար եք ձեր ստեղծագործություններում։ Մի հարցազրույց կարդացի, որտեղ ասում եք, որ ձեր արվեստանոցում դուք միշտ սիրում եք, որ դասական երաժշտություն է հնչում։ Այ երաժշտությունը ձեզ համար է, թե միայն այն նկարների համար է, որոնք որ ստեղծվում են, ու առհասարակ այդ երաժշտությամբ ինչ միջավայր եք ապահովում։ Այդ երաժշտությունը ոչ միայն ինձ համար է, ոչ միայն նկարների համար, այլև այն երեխաների, որոնք որ գալիս գալիս են իմ այո։ մոտ, եւ իմ ուսանողներն էլ են Միջալոց համալսարանի դասերի մեծ մասը անցկացնում են իմ արվեստանոցում, որովհետեւ իմ մոտ այդ բոլոր պայմանները ստեղծված են դրա համար, իսկ երբ որ դասական երաժշտությունը հնչում, առավել եւս այդպեսի վիճակը տրամադրությունը ընդհանուր այդպեսին է լինում։ Նույն սկզբից երեխաներ կան, որ դժվար են ընկալում, բայց որոշ ժամանակից հետո արդեն սովորում են դրան եւ եթե չի լինում իրանք ինչ ուշում։ Պարոն Սևադա, երաժշտությունը միացրած չմիացնենք։ Այո։ Չնայած պարզադիր առաջինը որ դասերն սկսում ես լույսերը վառեցի, մուզիկան միացնում եմ, այդպես է։ Կարծում եմ ձեզ համարել է դա այսպես միջավայրի անբաժան մասն է։ Ես որ ուսանող էի, հանրակացարանում էի ապրում, այնպես ստացվեց որ ես գնացի հանրակացարանի ղեկավարների մոտ, խնդրեցի որ ինձ առանձին սենյակ տան, որ 7 հոգով մի սենյակում էինք ապրում։ Հետագայում տեղափոխվեցի Զեյթունի հանրակացարան, հետո Մասիվի եւ միշտ առանձին սենյակներ եմ ունեցել։ Այդպես էր։ Եվ ունեի նվագարկիչ, ադապտեր, բան, իր դիսկերով բանով, այդպես երաժշտությունը միշտ ուղեկցել է ինձ եւ իմ սենյակում էլ այդ երաժշտությունը հնչում էր այդ հանրակացարանի ուսանողները գալիս հավաքվում էին իմ դրան մոտ որ լսեին այդ ասենք Մոցարտի գիշերային փոքրիկ սերենադա պետք է միշտ միացրած լիներ եւ կարծում եմ ձեզ նաեւ այդպես կարող են հիշել այդ դասական երաժշտությամբ որը որ միշտ կա այն միջավայրում որտեղ որ դուք եք լինում նաեւ դասավանդում եք եւ երկար տարիների դասավանդման փորձ ունեք մի փոքր խոսենք դրա մասին ինչ է նշանակում ձեր իմացած գիտելիքները տեսականորեն եւ գործնականորեն փոխանցել այսօրվա երիտասարդներին ովքեր որ պիտի դառնան այս արվեստի հետագա կրողներն ու ներկայացնողները Գիտեք ինչ, դասավանդման ձևեր կան, որը իհարկե բնավորության գծերից էլ է գալիս։ Օրինակ ասենք դասատուներ կան, ուսուցիչներ կամ դասախոսներ կան, որ միշտ մռայլ դեմքով են, բան, խիստ են, բան եւ այլն, ասենք դա էլ այդպես մարդա։ Օրինակ ես հիշում եմ իմ նկարչական դպրոցում 3 դասատուներ են ինձ դաս տվել, ընկեր Սերոժը, ընկեր Ցողիկը, Լեննականում էլի, Գյումրիում, եւ ընկեր Անանիկյան Հակոբը։ Երեքն էլ տարբեր բնավորության են։ Սերոժը շատ լավ նկարիչ էր, բայց այդպես մի քիչ հոգնած մարդ էր, չնայած ավելի երիտասարդ էր, ասենք նստած տեղը քնում էր ինքը։ Բայց դա չէր խանգարում, ինքը էլի գալիս էր, ցույց էր տալիս, օգնում էր։ Ընկեր Ցողիկը շատ շարժուն կին էր, հետո ինքը բանի տեխնիկայի թատրոնի նկարիչն էր, Գյումրիի։ Ինքը այդպեսի դասատու էր։ Ընկեր Հակոբը խելագար ձերքերով, հետո մի անգամ տարավ ինձ իր արվեստանոցը, տեսանք, որ ինքը մատով է նկարում նաև։ Մենք չէինք տեսել այդպես բան, փոքր էինք, ներկը վերցնում էր մատով ու սկսեց նկարում էր վրձինի փոխարեն, եւ դա այդ բոլոր բաները հետո քո հիշողության մեջ մնում է։ Ինչպես բոլոր հիշում են իրենց դպրոցական տարիների ու բոլոր ուսուցիչներին։ Մանավանդ առաջին ուսուցիչներին։ Շատ ճիշտ է։ Եվ այդ բանը գիտակցելով նաև դու պետք է կարողանաս քո երեխեքի մոտ այնպեսին լինես, որ հիշողության մեջ մնաս ճիշտ, եւ այդ ըստ այնմ էլ իրանք սովորում են նաև քո վարքից պատասխանատվություն առաջանում իրանց մոտ, որ լավ սովորեն, որ ճիշտ։ Օրինակ ես ստիպում եմ իմ աշակերտներին եւ ուսանողներին, որ շատ գիրք կարդան։ Դա ահա որ արդեն հոգնեցրել եմ իրանք ամոթից սկսել են կարդալ։ Որ էլ չկրկնեք կարդում են։ Մենակ դա ձեր քաշել։ Իսկ ես երջանիկ եմ դրա համար, որովհետև ուրիշ ձև չկա։ Եթե ուրիշ ձև լիներ, ես էլի կասեի իրանց, որ լավ, այս անգամ բերեք ականջակալներով լսեք բանը։ Ասենք Մարկեսի 100 տարվա մենությունը, բայց այս կինոն նայեք, որը խայտարակ վատ են արել։ Մարկեսը արգելել էր, ասել էր գիրքս չնկարեք, բայց նկարել են, ոչինչ։ Ուզում եմ ասեմ այդ բոլոր սիտուացիաները, որ ես ստեղծում եմ, ասենք, բաներ եմ պատմում երեխեքին,
արտասանում եմ, երգում եմ իրանց մոտ։ Դասավանդման մեթոդներ են։ Բոլորը, արդեն ոչ թե մեթոդ, արդեն իմ ապրելը ձևն է տենց։ Ես մտնում եմ դասարանը, հետո օրինակ ասենք չուպաչուպս ենք բաժանում երեխեքին։ Որ երեխեքը գիտեն, որ ասենք սիրում են այդ չուպաչուպսը դրեն բերանի անկյունում նկարեն։ Հիմա մեծ ծախս չի էլի այդ չուպաչուպսը, բայց մեր երկու խանութի պլանը ես եմ կատարում։ Այո, եւ երևի եթե մտնում եք միանգամից արդեն parzer ինչ որ մի բան երեխաների համար պետք է։ Իսկապես շատ հետաքրքիր է, որ միշտ ձեր խոսքում ձեր ուսանողների մասին խոսում եք։ Այստեղ ամեն հարցի մեջ ձեր ուսանողների դերը շեշտեցիք եւ նաեւ շատ հետաքրքիր ներկայացրիք ձեր ուսուցիչներին։ Ինձ հետաքրքիր է ձեր ուսանողների աչքերում այնուամենայնիվ դուք ինչպիսի կերպար եք եւ ինչպիսի ուսուցիչ եք։ Դե ես դժվարանում եմ դա ասել, ընդհանրապես շատ ես 10 տարի է որ մանկավարժական համալսարանից ինձ հրավիրեցին որպես գեղարվեստական լուսանկարչության ուսուցիչ, դասախոս եւ աշխատում եմ ուսանողների հետ շատ ես գիտեմ որ շատ գոհ են ուսանողներս դեռ 4 տարի մի կուրսի հետ աշխատեցի հետո մյուս կուրս ընդունեցի եւս 4 տարի հիմա արդեն երրորդ սերունդն է առաջի կուրսը այս տարի որ գնում ենք իրար հետ Գորիս եւ իրանց հետ աշխատել եմ մի տարի անցած կուրսերի իմ ուսանողները շատ կապված են ինձ հետ ընդհանրապես ոնց որ թե էլի միշտ ինձ հետ են էլի նույնիսկ հիմա գիտեն որ Գորիս եմ գնալ այն առաջի եւ երկրորդ սերնդի ուսանողները զանգում են արդեն լսել են պարոն Սևադան մենք էլ ենք ուզում գանք եկեք դուք էլ եկեք ավտոբուսի մեջ տեղ շատ կա ավտոբուսով են շատ կարեւոր է ուզում եմ ասեմ այդ ջերմությունը այդ հարազատի նման իմ արվեստանոցում են իրանք մեծացել հա օգտվել են իմ արվեստանոցի ամեն ինչից ազատ այո ոնց որ իրանց տունը լինի եւ այդ միջավայրից են գալիս են արվեստանոց արդեն ես չեմ բա սուրճը իրանք դնում են իրենք արդեն ամեն բան գիտեն դա շատ լավ է հետաքրքիր է ունեն մասնակցություն Աբովյանում ցուցահանդեսին աշխատանքներին եւ կան նկարներ որ իրենցից էլ կցուցադրվեն չէ Աբովյանի ցուցահանդեսը գեղանկարչական է զուտ իմ գեղանկարչական սկսած ինչպես արդեն ասեցինք դուք ոնց եք ասում հետահայաց այո հետահայաց եւ կամ ինչպես ընդունված է ասել ռետրոսպեկտիվ ցուցահանդեսը հետահայացն է ավելի սիրուն այո մի քիչ ֆիքստուր բառը ռետրոսպեկտիվ էլի հին նկարներից էլ եմ ցույց տալու մի 50 տարի առաջվա մի քանի հատ շատ չէ մի 3-4 նկար այդպեսի ընթացքը որպեսզի երևա թե ասենք ինչ ճանապարհ է անցել մարդը եւ իմ ուսանողներն ու աշակերտները բնականաբար չեն մասնակցում այս անգամ իրանք մասնակցելու են բացմանը որ ես պարտադիր իրանք հրավիրել եմ հրավերատոմսերով որ ընտանիքներով ցեզել եմ հրավիրում որ գաք անպայման իրենց չմոռանալով անպայման չեք մոռանա եւ ուրեմն հիմա ամիս ամսաթիվն ասեմ մայիսի 17-ը շաբաթ է մայիսի 17-ին ժամը 4-ին Աբովյան քաղաքի հայ եւ ռուս ժողովուրդների բարեկամության թանգարան, այդ մի թանգարանն է, ուրիշ չկա։ Քաղաքի կենտրոնում է, բարեկամության 5 հասցեում։ Այդպես շատ գեղեցիկ թանգարանը շքեղ դահլիճ ունի, պատկերասրահը, ժամանակին, երբ որ թանգարանը սարքվեց, որպես բարեկամության թանգարան, պատկերասրահի մասին խոսք անգամ չկար։ Երբ որ շինարարությունն արդեն սկսել էին, ես էլ արդեն տնօրենն էի, ամբողջ օրը պրարաբի պես տղման էի գալիս։ Դուք եք մասնակցում եք։ Հետո Դեմիրճյանը մեր կենտկոմի առաջին ինքը հաճախ գալիս էր ամիսը 2 անգամ 3 անգամ հետևում էր շինարարությանը եւ ես իրան առաջարկեցի պատկերասրահ էլ սարքել ասեցի համ քաղաքը պատկերասրահ չունի համ էլ թանգարանը եթե պատկերասրահ ասենք այդ թեմայով բարեկամության թեմայով գործեր կկախենք բան ինքը անմիջապես ըմբռնեց շատ արագ եւ հրաման տվեց նախագծել նաեւ պատկերասրահ կից կառույց որպես եւ կառուցեցին շատ արտակարգ պատկերասրահ եւ վերևից է լուսավորությունը նաեւ այդպեսի լուծումներով եւ շատ լավ եւ հենց այդտեղ էլ տեղի կունենա հենց այդ դալիճում էլ մեծ դալիճում մոտ 100 աշխատանք պետք է ցուցադրեմ լավ կտավներ այո հույս ունեմ որ աբովյանցիները կգան եւ ոչ միայն աբովյանցիները եւ շատերը Երևանից էլ պատրաստ են գալ հույս ունեմ որ հետաքրքիր կլինի ցուցահանդեսի դիտումը վաղուց ես գեղանկարչ Հայաստան գալուց հետո գեղանկարչական աշխատանքների ցուցահանդես արել եմ նկարիչների միության առաջին հարկում
Բայց այս վերջի տարիները անընդհատ լուսանկարչությամբ է ավելի շատ երևում, այդպես նույնիսկ արդեն մարդիկ մոռացել են, որ ես նկարիչ եմ, շատերը ասում են լուսանկարիչ։ Այո, եւ կարծես թե հիշեցման համարել է նաեւ այս ցուցադրությունը։ Այո, Պարոն Սևադա, նշեցիք, որ ձեր հին նկարներն էլ եք ցուցադրելու, ինձ հետաքրքիր է ինչ տարբերություն կան հին նկարների եւ նոր նկարների միջեւ, եթե կարելի է տարանջատել դրանք։ Ճիշտն ասեմ, եւ մտածողության մեջ տարբերություն կա։ Չնայած ես մի քիչ առաջ ասեցի, նորից կրկնում եմ, ես լենականցու լեզվով ասած կարդացվոր մարդ եմ։ Ես սիրում եմ երևակայական պատկերներ ստեղծել, սիրում եմ այդ իմ կարդացածների հիման վրա, օրինակ ասենք Մարկեսի հերոսներով հիմա ես այդպիսի կտավներ եմ ստեղծել, ասենք Remedios Prekrasnaya, իրան նկարել եմ, եւ տարբեր շատ այդպիսի, այսինքն նրանք երևակայությունը վառող կերպարներ են, որոնք որ ես նկարչության մեջ բացում եմ։ Միշտ տարբեր տարիներ առաջ եմ այդպես եղել, օրինակ հիշում եմ Կլոդ Ռոբերտ Իզերլի վեպը ես կարդացի ժամանակին եւ դրա հիման վրա նկար նկարեցի, որ մինչեւ հիմա պահպանվել է, շատ նկարներ իհարկե Ամերիկայում վաճառվեցին, բայց որոշ բաներն էլ դեռ պահել եմ, հա, այնպես որ այդ թեմատիկ բաներով ես շատ եմ աշխատում, ինչպես նաեւ ստեղծագործական հետադիմանկարներ ունեմ շատ։ Ինչ ասես, նատյուրմորտներ, բաներ։ Ամեն բան գրեթե։ Հա, այդպես։ Եվ շատ գունավոր, ինչպես որ ձեր ձեռագրին է։ Դե որ գաք տեսնեք։ Հա, սիրով, շատ շահագրգռեցիք ից որպեսզի ներկա լինի։ Ես նկարներ էի ուղարկել։ Այո, ցուցադրվել են նկարները, ուղիղ եթերով հեռուստադիտողը, այո, տեսել եմ նաև ձեր նկարները, երբ մենք զրուցում էինք զուգահեռ։ Միանշանակ գիտեն, ես շնորհակալ եմ պարոն Սևադա հարցազրույցի համար։ Մաղթենք հաջողություն անհատական ցուցադրությանը։ Դե կրկնենք օրը։ Այո, կարող եք սիրով հեռուստադիտողը։ Ուրեմն մայիսի 17-ին, շաբաթ օր է, Աբովյան քաղաքի բարեկամության թանգարանում ժամը 4-ին կբացվի իմ անհատական ցուցադրությունը, ես հրավիրում եմ բոլորին, ովքեր որ հետաքրքրված են իմ արվեստով, որ գան մասնակցեն, ներկա լինեն, ցուցահանդեսը կտևի մինչև ամսվա վերջ։ Այո, դուք ձեր կարոտն առնեք, իրենք էլ իրենց այսպես փոխադարձաբար մայիսի 17-ին ժամը 4-ին։ Հարգելի հեռուստադիտող, ես կարծում եմ մեր հարցազրույցից դուք նույնպես շահագրգռվեցիք, ինչպես որ ես այդ գունավոր նկարները տեսնելու համար, դարձյալ շնորհակալ եմ պարոն Սևադա հարցազրույցի համար։ Հարգելի հեռուստադիտող, հիշեցնեմ, որ մենք ուղիղ միացմամբ կապ էինք հաստատել ձեզ հետ, ինչի համար շնորհակալ եմ Արփինետ ընկերությանը։ Այսօրվա համար այսքանը ձեզ արևոտ օրվա շարունակություն եմ մաղթում, աշխատեց ձեզ համար Անահիտ Ղազարյանը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։